Վարչապետ Փաշինյանը պատրաստ է հանդիպել Ալիևի հետ, պաշտոնական այցով Լիտվայում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումներն ու հայտարարությունները. Երորդ պաշտոնական այց Ռուսաստանի Դաշնություն. Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ. Իրանը թույլ չի տա երրորդ պետություններին ազդել Հայաստանի հետ իր հարաբերությունների վրա։ Թեհրանում Հայաստանի արտաքին գործերի նախարարի հետ հանդիպումից հետո հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեին Ամիր Աբդուլլահյանը։ Թուրք-ադրբեջանական հերթական զորավարժությունները Նախիջևանում մանրամասներ կներկայացնի Արտյոմ Երկանյանը։ Իլհամ Ալիևն ու իր ընտանիքը օֆշորային սկանդալի կենտրոնում, կոռուպցիայի և փողերի լվացման մասին արված խոշոր հետաքննություն, որն աշխարհին հայտնի է դարձել Պանդորայի փաստաթղթերը անվանումով։ Բողոքի ցույցեր Վրաստանում ի պաշտպանություն Միխայել Սահակաշվիլիի, Միացյալ ազգային շարժման ղեկավարի կոչին աջակցել են վրացի բազմաթիվ ընդդիմադիրներ։ Հեղափոխական բացահայտումներ բժշկության զարգացման ուղղությամբ ֆիզիոլոգիայի և բժշկության ոլորտում Նոբելյան մրցանակակիրներից մեկը հայազգի Արտեմ Պատապուտյանն է։ Մեկ օրում կորոնավիրուսային հիվանդությամբ 627 նոր դեպք, 29 մահ, համաճարակային իրավիճակը Հայաստանում։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով Լիտվայում է։ Պաշտոնական հանդիպումներից զատ վարչապետը նաև հանդիպել է հայ համայնքի հետ, որի ընթացքում անդրադարձել է Ղարաբաղյան հակամարտության, ռազմագերիներին և տարածաշրջանին վերաբերող հարցերի։ Վարչապետի այցի մանրամասները տեսանյութում։ Հայ համայնքի հետ հանդիպումը առաջինն է վարչապետի այցի ծրագրում։ Հայկական պատվիրակության օթանավի վայրիչքից արդեն մեկ ժամ հետո Նիկոլ Փաշինյանը հայ համայնքի հյուրն է։ Ներածական կարճ խոսքում վարչապետը ներկայացնում է ներքին և արտաքին քաղաքական վերջին զարգացումները, այնուհետև երկար պատասխանում է տեղի հայերի հարցերին։ Դրանք հիմնականում պատերազմի ու դրա հետևանքների մասին են։ Լիտվայի հայ համայնքը ևս մասնակցել է պատերազմին, իր հնարավորությունների չափով վստահեցնում են տեղի հայերը, և ֆինանսական միջոցներ է ուղարկել եղել են տղաներ, որ վերադարձել են հայրենիք ու մասնակցել պատերազմին, իսկ հիմա բոլորի մոտ անկում է բազմաթիվ մտահոգություններ կան։ Մեր մեջ մի բան կոտրվեց կռվից հետո։ Ես կուզեի, որ դուք կարողանաք դա վերականգնեք, ինչքան ուզում ալի մենք կարող աստեղ քիչ ենք, բայց պոտենցիալը մեծ է։ Պատերազմից հետո շատ մեծ նեգատիվ կար կառավարության և այսօր էլ կա այդ նեգատիվը, բայց մենք հենց դրա համար ընտրություններ արեցինք, որովհետև մենք չենք պատկերացնում մի իրավիճակ, երբ որ մեր ժողովուրդը մեզ չի վստահում և մենք շարունակում ենք իշխանություն լինել։ Երբ որ ասում էին դավաճան այդ քաղաքական բաները, հազարավոր մարդիկ ինձ գրում էին, եթե հանկարծ հրաժարական տաս, այդ ժամանակ կլնես իսկական դավաճան։ Այդ մարդիկ են տալիս ուժը։ Մենք ասցինք, եթե ժողովուրդը որոշի, որ պետք է գնդակահարի, թող որոշի, բայց ժողովուրդը այլ բան որոշեց։ Մենք ասում էինք, թող ժողովուրդը մեր դատը անի, և ժողովուրդը արեց մեր դատը։ Եվ ինչի արեց, որովհետև տեսավ ժողովուրդը, որ մենք ճիշտ ենք ասում, անկեղծ ենք ասում, ազնիվ ենք ասում, չենք խաբում իրան ոչ մի բանում։ Որովհետև ժողովուրդը գիտի, թե ինչ է տեղի ունեցել 30 տարի բանակում։ Իսկ ինչ է տեղի ունենում հիմա բանակում, սահմանային տարածքներում ու վիճելի ճանապարհներին, վարչապետի խոսքերով անցած 30 տարիների ամենամեծ խնդիրներից մեկը այն է, որ չեն կարելացվել ճշմարտության հետ։ Բայց Սյունիքի ավագ սերնդի ներկայացուցիչները գիտեն, որ 90-ականների կոնֆլիկտը, երբ որ սկսելա, այդ ճանապարհը փակ ա եղել։ Կոնֆլիկտի մեկնարկին այդ ճանապարհը փակ ա եղել և անընդհատ կոնֆլիկտի բախումների թատերաբեմ ա եղել ճանապարհը, հենց Էյվազլի և Չայզամի գյուղերի հատվածում, որոնք եղել են սովետական ադրբեջանական գյուղեր։ Ինչպես է տեսնում, վարչապետը արտաքին մարտահրավերների լուծում է, ինչ զարգացումներ են հնարավոր, արդյոք իրատեսական է բանակցային սեղանի շուրջ վերադառնալու գաղափարը, հաշվի առնելով վերջին իրողությունները։ Հարցը վարչապետին Ալիևի հետ հանդիպման հնարավորության մասին է։ Պարոն վարչապետ, Ադրբեջանի նախագահի վերջին հայտարարություններից մեկը, որ եթե Հայաստանը ներկայացնի ականապատման դաշտերի Ղարաբաղի քարտեզները, Ադրբեջանը ադեկվատ
քայլի կդիմի։ Ինչ եք մտածում, ինչ ադեկվատ քայլի մասին է Ալևը խոսում։ Այդ ընդհանրվող առաջիկա հանդիպմանը ես պատրաստ եմ ինձ հետ տանել այն քարտեզները, որոնց մասին խոսք է գնում, իսկ խոսք է գնում այն քարտեզների մասին, որոնք Հայաստանի և Ադրբեջանի զինված ուժերին իրարից չեն բաժանում, այսինքն դրանք ռազմական, գործնական, անվտանգային նշանակություն չունեն, այլ ունեն միայն հումանիտար նշանակություն, որովհետև գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի թիկունքում։ Ես պատրաստ եմ մեր ունեցած բոլոր քարտեզները ինձ հետ տանել և Ադրբեջանի նախագահին կոչ եմ անում իր հետ բերել մեր բոլոր գերիներին։ Պարզ է, որ ես իրավիճակում Ադրբեջանը մեզ չի վստահում, մենք Ադրբեջանին չենք վստահում և ամբողջ խնդիրը նա որ փորձենք փոքր քայլերով այնպես շարժվել առաջ, որ գոնե ինչ-որ վստահություն ձևավորվի, այդ վստահությունը ինչու է կարևոր, որպեսզի կարողանանք այո նաև հումանիտար հարցերը ավելի արագ լուծել և նաև մեր գերեվարված եղբայրներին օր առաջ վերադարձնել իրանց ընտանիքներ։ Լիտվայի հայ համայնքին հետաքրքրում են նաև Հայաստանի մյուս հարևանների հետ հարաբերությունները, մասնավորապես Իրանում շրջանառվող այն լուրերը, թե Հայաստանը ևս ներքաշվելու է այս երկրի դեմ դավադրության, վարչապետ խոսքերով նման լուրերը տարածվում են Իրանի որոշ հայկական շրջանակներից, որոնք Հայաստանում քաղաքական ինչ-որ խմբերի շահեր են սպասարկում։ Ինչ վերաբերում է բուն հարցին, ապա այստեղ Հայաստանի դիրքորոշումը միանշանակ է ու անփոփոխ։ Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ներքաշված եղել և երբեք չի ներքաշվի դավադրության մեջ ընդդեմ Իրանի Իսլամական Հանրապետության, որովհետև մեզ համար այդ հարաբերությունները չափազանց կարևոր հարաբերություններ են, և ես ուզում եմ ասել, մենք չենք մոռանա երբեք, կարծում եմ հայ ժողովուրդը չի մոռանա երբեք, որ 90-ականների սկզբին Իրանը ըստ էության Հայաստանի համար եղել է կյանքի ճանապարհ և այս սա մի այնպիսի հիմք է մեր հարաբերությունների համար, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող դավադրության մեջ ներքաշվել Իրանի հետ։ Հանդիպման ընթացքում Նիկոլ Փաշինյանը խոսում է նաև Հայաստանի ներքին խնդիրներից, ներքին քաղաքական անցուդարձին Լիտվայում էլ են ուշադիր հետևում, հարց տվողներից մեկը հիշեցնում է խորհրդարանում տեղի ունեցած միջադեպերը։ Ազգային ժողովի այդ հայտարարությունը, թե ինչ է կատարվում այնտեղ, մենք էստեղ կարմրում ենք։ Ամեն ինչ պետք է արվի, որ դա տեղի չունենա, բայց մյուս կողմից էլ, իհարկե բռնության ցանկացած դրսևորում դա տապարտելի է, բայց մյուս կողմից էլ ցավոք կամ բարեբախտաբար մենք աշխարհում միակ երկիրը չենք, որտեղ այդպիսի բան տեղի է ունենում։ Ինչ որ մի նախագիծ կարող է լինի նաև Հայաստանում, որ թողնի, որ սպյուրկը հայրը մասնակցեն Հայաստանի ժողովրդական ինչ-որ պրոցեսներին և ավելի ակտիվ մասնակցեն Հայաստանի քաղաքական կյանքին։ Մենք հիմա ծրագիր ունենք շատ կարևոր, Իգորց ծրագիրը, որով սպյուրքի մասնագետներին հրավիրում ենք Հայաստանում աշխատելու, և ինչ այլոց արդեն մենք այդ ծրագրով եկած մարդ ունենք, որ փոխնախարարի տեղակալա նշանակվել, խորհրդնախարարի խորհրդականա նշանակվել, և կան մարդիկ, որոնք այլ տարբեր աշխատանքների են նշանակվել, նենց որ այդ մեխանիզմը կա։ Համփոփելով շուրջ երկու ժամ տևած հանդիպումը, Նիկոլ Փաշինյանը նշում է, որ ներքին բոլոր խնդիրները լուծել են, սպառնալիքներ չկան, սպառնալիքները արտաքին խնդիրներից են։ Այսօր աշխատանքային օրը Նիկոլ Փաշինյանը սկսում է Լիտվայի վարչապետ Ինգրիդա Շիմոնիտեի հետ հանդիպումով, որից հետո համատեղ մամուլի ասուլիսն է։ Կողմերը նշում են տնտեսության տարբեր ոլորտներում շիրացված մեծ ներուժի օգտագործման կարևորության մասին, նաև որ դեռ խորհրդային տարիներից Հայաստանն ու Լիտվան ունեցել են շատ ջերմ բարեկամական հարաբերություններ։ Վարչապետերին ուված հարցերը դարձյալ տարածաշրջանային մարտահրավերներին են առնչվում։ Լիտվացի լրագրողը հարցնում է, թե երբ և որտեղ կարելի ակնկալել Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Իլհամ Ալիևի հետ։ Կարծում եմ ժամկետի և տեղի սահմանափակում չունենք, որովհետև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները
նման հանդիպումներ կազմակերպելու պրակտիկա ունեն, թերևս միակ տրամաբանական սահմանափակումն այն է, որ այդ հանդիպումները տեղի են ունենում երրորդ երկրների տարածքում. Վարչապետը հիշեցնում է, որ իր պատրաստակամությունը նոր չէ, նաև նշում է, թե հույս ունի, որ հնարավոր կլինի առաջընթաց հարցանագրել գերիների վերադարձի պարագայում, ինչը դրական ֆոն կստեղծի հետագայում նաև սահմանների դեմարկացիա և դելիմիտացիայի կոմունիկացիաների բացման և հետագայում ևս արդյունավետ բանակցություններ ունենալու համար։ Արտակ Հովանեսյան, Հորիզոն։ Արցախյան թեմային անդրադարձ է կատարվել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդայի հանդիպմանը։ Լիտվայի նախագահը իր երկրի աջակցությունն է հայտնել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ուղղված ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ջանքերին։ Հանդիպմանը անդրադարձ է կատարվել նաև Եվրոպական Միության Արևելյան Գործընկերության ծրագրի շրջանակում համագործակցությանը Եվրամիության կողմից Հայաստանի համար նախատեսված 2.6 միլիարդ եվրո փաթեթի արդյունավետ իրականացմանը Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացներին։ Հայաստանի կառավարության ղեկավարը հանդիպում է ունեցել նաև Լիտվայի Սեյմասի նախագահի հետ։ Զրուցակիցները կարևորել են միջխորհրդարանական համագործակցության զարգացումը և ամրապնդումը, ինչպես երկկողմ, այնպես էլ միջազգային կազմակերպությունների շրջանակում։ Հանդիպման ավարտին վարչապետ Փաշինյանը գրառում է կատարել Սեյմասի պատվավոր հյուրերի գրքում, այնուհետև ծանոթացել այնտեղ բացված հայ-լիտվական հարաբերությունների հաստատման 30-ամյակի նվիրված ցուցահանդեսին, որտեղ ներկայացված են 19-րդ դարի վերջի և 20-րդ դարի սկզբի լիտվական մամուլում հայ ժողովրդի պատմությանը վերաբերող հրապարակումներ։ Վարչապետ Փաշինյանը Վիլնյուսում հարգանքի տուրք է մատուցել Լիտվայի անկախության համար զոհվածների հիշատակին։ Վարչապետը այցելել է Վիլնյուսում գտնվող Արևելյան Եվրոպայի հետազոտությունների կենտրոն, հանդիպում ունեցել փորձագիտական համայնքի ներկայացուցիչների հետ, պատասխանել է փորձագետների բազմաթիվ հարցերի, որոնք վերաբերել են Հարավային Կովկասում խաղաղության հեռանկարներին, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացին, Հայաստանում ժողովրդավարական բարեփոխումների իրականացմանը, Հայաստան-Եվրոպական Միություն հարաբերությունների զարգացմանը։ Առաջիկայում նախատեսվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումը։ Այս մասին տեղեկացրել է Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը։ Այդ տեղեկությունը հաստատել էր նաև Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ Ռուսաստանում է։ Նրա գլխավորած պատվիրակության այսօր ընդունել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Մանրամասները տեսանյութում։ Ценим, что свой первый визит за границу, как национального собрания Республики Армения, вы совершаете Российскую Федерацию, некоторые отражают союзнический характер наших отношений, отношений стратегического партнерства. И я знаю, что у вас очень насыщенная программа визита. Это тоже проявление того уровня, который достигнет в наших отношениях. И, конечно же, вы знаете, что у нас только что состоялась Государственная Дума, она начинает работу со дня на день, полноценно будет функционировать, включая состав всех соответствующих комитетов, что позволит возобновить полноформатное сотрудничество и по парламентской линии. Очень рада вас видеть, еще раз благодарю. Спасибо, Сергей Викторович, спасибо за прием. Как вы правильно упомянули, это мой первый зарубежный визит. Для меня это тоже очень было важно, что первый визит состоялся именно в Москву. Хочу вас также поздравить с проведением выборов. Коллеги на выборах участвовали в качестве наблюдателей. Очень интересные оценки прозвучали. В основном вот это электронное голосование, которое проводилось, это очень интересный опыт. Также хочу вас поблагодарить за ваш вклад в тот непростой период, который был год тому назад в Армении. И я знаю, что работа продолжается. Спасибо вам большое.
и президенту Российской Федерации за все те усилия, которые были предприняты. Еще раз спасибо, что нас приняли. Надеюсь, на ваших интересных вопросов. Спасибо. Աշխատանքային այցով էլ Իրանում է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, նա հանդիպել է Իրանի իր պաշտոնակից Հոսեին Ամիր Աբդուլլահյանի հետ։ Համատեղ հայտարարության ժամանակ Հոսեին Ամիր Աբդուլլահյանը մարնակցությունները գնահատել է արդյունավետ և կառուցողական, նա կոչ է արել արագացնել երկու երկրները կապող տարանցիկ ուղիների վերականգնումը։ Նաև նշել է, որ Հայաստանն ու Իրանը ռազմավարական բնույթի մի շարք պայմանավորվածություններ են ձեռք բերել և այժմ զբաղված են երկկողմ համագործակցության նոր ճանապարհային քարտեզի մշակմամբ։ Իրանը թույլ չի տա պետություններին ազդել հարևանների, այդվում Հայաստանի հետ իր հարաբերությունների վրա, իր խոսքում հատուկ ընդգծել է Իրանի արտաքին գործերի նախարարը։ Բանակցությունները արդյունավետ է գնահատել նաև Արարատ Միրզոյանը։ Ինչպես սա, այնպես էլ Հայաստանի ինքնիշխանության նկատմամբ և ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի ոտնձգությունները վտանգում են տարածաշրջանի կայունության ու խաղաղության ուղղված մեր ջանքերը։ Այս առումով մենք բարձր ենք գնահատում Հայաստանի տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելության վերաբերյալ Իրանի դիրքորոշումը։ Գործընկերոջս տեղեկացրել եմ նաև, որ օրեր առաջ Նյու Յորքում վերագործարկվել է ԵԱՀԿ Մինսկի համանախագահության շրջանակներում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումների և քննարկումների գործընթացը, խաղաղ գործընթացը ըստ էության։ Ահա օգտվելով առիթից ուզում եմ ևս մեկ անգամ վերահաստատել Հայաստանի պատրաստակամությունը, շարունակել հիմնախնդրի, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ, լիարժեք կարգավորման գործընթացը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներքո։ Շարունակում ենք թողարկումը։ Վաղը կմեկնարկեն թուրք-ադրբեջանական համատեղ հերթական զորավարժությունները։ Դրանք անց են կացվելու Հայաստանի հետ սահմանին Նախիջևանի ինքնավարությունում։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, արդյոք սա պետք է դիտարկել որպես Իրանի կողմից իրականացվող զորավարժությունների պատասխան։ Մինչ այդ պարզաբանեմ, այդ զորավարժությունները կտևեն 4 օր, կշարունակվեն մինչև հոկտեմբերի 8-ը, և Թուրքիայի պաշտպանության նախարարությունը հայտարել է, որ սա անխափան եղբայրություն 2021 կոչվող զորավարժությունների երկրորդ փուլն է։ Հիշեցնեմ, այդ անվանումով զորավարժությունները իրականում անց են կացվել սեպտեմբերի կեսերին, ամսի 20-ից 23-ը, եթե չեմ սխալվում, Նախիջևանում, եւ այդ ժամանակ ոչինչ չէր հայտարարվում, որ այս զորավարժությունները երկու փուլից են բաղկացած լինելու։ Ամենայն հավանականությամբ, երբ այդ զորավարժությունները դեռ ծրագրվում էր, չէր էլ նախատեսվում երկրորդ փուլը։ Եվ արդեն ընթացքում, երբ լարվեցին Իրանի և Ադրբեջանի միջև հարաբերությունները և հայտնի դարձավ, որ Իրանը զորավարժությունները պատրաստում Ադրբեջանի սահմանին, որոշեցին վերանայել սցենարը և պահել թուրքական զինվորականների Նախիջևանում և ըստ հետագա զարգացումների կողմնորոշվել։ Եվ փաստորեն չեմ կասկածում, որ այս զորավարժությունների երկրորդ փուլի այդ հորինումը բառացիորեն կապված է Իրանի Ադրբեջանի սահմանին անցկացվող զորավարժությունների հետ, թեև իհարկե շատ ավելի համեստ ձևով են Նախիջևանում անցկացվող այդ զորավարժությունները անցկացվում։ Ի դեպ, հոկտեմբերի 1-ին Նախիջևան էր ժամանել Թուրքիայի պաշտպանության նախարարի տեղակալ Մուհսին Դերենը։ Իսկ Թուրքիայի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Փինար Քարան հայտարել է, մեջբերում եմ Թուրքիան այսուհետ ևս բոլոր հնարավոր ուժերով պաշտպանելու աջակցելու է իր ադրբեջանցի եղբայրներին, մենք միասին ենք և տխուր և ուրախ օրերին, քանի որ հետևում ենք մեկ ազգ երկու պետություն հայեցակարգին։ Հիշեցնեմ, սա արդեն 4-րդ զորավարժությունն են թուրք-ադրբեջանական, մինչ այդ Լաչինի միջանցքի հարևանությամբ էին թուրքերն ու ադրբեջանցիները զորավարժություններ անցկացրել։ Այնուհետ Կասպից ծովում ադրբեջանա-թուրքա-պակիստանյան զորավարժություններ անցկացվեցին, և այսօր Թբիլիսիում թուրք-ադրբեջանա-վրացական զորավարժություններ են անցկացվում։ Այդ ամենը, Թուրքիայի ակտիվությունը տարածաշրջանում, իհարկե մտահոգում է շատերին իրանական իստեբլիշմենտում, և այդ Իրանի անցկացվող զորավարժությունները ինչ-որ իմաստով Թուրքիայի այդ ակտիվության
պատասխանն են։ Իդեպ հատկանշական էր, որ Իրանի զինված ուժերի ցամաքային ուժերի հրամանատար Գյոմիս Հեյդարին օրերս հայտարել էր, որ իրենց ունեցած տեղեկությունների համաձայն դեռևս պատերազմի ժամանակ տարածաշրջան հրավիրված իսլամական պետության խմբավորման գրոհայինները ամենայն հավանականությամբ մինչ օրս էլ տարածաշրջանում են։ Այդ հայտարարությունը, կարծում եմ, ուղիղ ազդակ էր ուղված Թուրքիային, քանի որ հայտնի է, որ Թուրքիան է այդ գրոհայիններին տարածաշրջան բերել։ Բացի այդ, ևս մի հատկանշական հայտարարություն, որով հանդես է եկել իրանացի դիվանագետ Ամիր Մուսավին, նա հայտարարել է, որ իրենց ունեցած տեղեկությունների համաձայն մինչ օրս Ադրբեջանում գտնվում են 1800 իսլամական պետության գրոհայիններ։ Այսպիսով Թուրքիայի դերը վերջերս ավելի ակտիվ են ընդգծում իրանացի դիվանագետներն ու զորավարները։ Արդյոք այս ամենում կապ ունի Իսրայելը, ինչ կարող է կապ ունենալ։ Հրապարակային բանավոր հայտարարություններում իրանացիները ընդգծում են, որ իրենց պահանջը Իսրայելին է ուղված, քանի որ Իսրայելը իբր փորձում է օգտագործել Ադրբեջանը որպես պլացդարմ Իրանի դեմ ինչ-որ հարձակումների համար, բայց իրականում որևէ նոր բան ադրբեջանա-իսրայելական հարաբերություններում տեղի չի ունեցել։ Ադրբեջանա-իսրայելական ռազմաքաղաքական համագործակցության ամենաակտիվ փուլը 2016-19 թվականներին էր եւ ակտիվ գնում էր ադրբեջանա-իսրայելական զենքը, եւ Իրանը այդ ժամանակ որևէ խնդիր չէր տեսնում, եւ խնդիրը առաջացավ միայն այն ժամանակ, երբ Ադրբեջանը հստակ պահանջներ, տարածքային պահանջներ սկսեց ներկայացնել Սյունիքի նկատմամբ, ինչի արդյունքում Իրանը կարող է զրկվել Հայաստանի հետ ցամաքային կապից։ Դա է պատճառը, որ իսրայելական գործոնը պարզապես օգտագործվում է որպես պատրվակ արդարացնելու համար այս Ադրբեջանին ուղված պահանջները։ Մի քանի կարևոր հայտարարություն, որը օրերս հնչել է Իրանում, որոնք վկայում են այնուամենայնիվ այն մասին, որ Իսրայելը նույնպես որոշակի դեր հավանաբար ունի։ Ալ-Մայդան իրանական թերթը գրում է, որ իրենց տեղեկությունների համաձայն այժմ Ադրբեջանում հարյուրավոր իսրայելացի զինվորականներ են գտնվում։ Նման մեղադրանք է ներկայացրել Ադրբեջանի նաև Իրանի արտգործնախարարությունը, եւ այսօր Ադրբեջանի ԱԳՆ-ն պատասխանել է, հայտարարելով, որ Իրանի սահմանին ոչ մի իսրայելացի զինվոր չկա, բայց չի անդրադարձել այն թեմային, թե ընդհանրապես իսրայելական ռազմական եւ քաղաքական ներկայություն Ադրբեջանում կա թե ոչ։ Սաուդյան Արաբիայում հրատարակող Ելավ պարբերականը գրում է, որ օրերս Բաքու է այցելել իսրայելացի զինվորականների բարձրաստիճան պատվիրակություն, որը հավաստիացրել է, որ Իրանի հետ արճակատման շարունակության դեպքում Իսրայելը անհրաժեշտ աջակցությունը ցուցաբերի Ադրբեջանին։ Նույն պարբերականը իր տեղեկությունները վկայակոչելով գրում է, որ այժմ Ադրբեջանում են գտնվում իսրայելական F-35 5-րդ սերնդի կործանիչներ, եւ որ Իսրայելը անհրաժեշտության դեպքում պատրաստ է եւս մի քանի ռազմական ինքնաթիռ ուղարկել Ադրբեջան։ Շնորհակալություն, Արտյոմ։ Իլհամ Ալիևն ու իր ընտանիքը հայտնվել են օֆշորային սկանդալի կենտրոնում։ Այն դարձյալ կապված է կոռուպցիայի եւ փողերի լվացման հետ։ Այդ բացահայտումը արվել է խոշոր հետաքննության արդյունքում, որը հայտնի է դարձել Պանդորայի փաստաթղթեր անվանումով։ Պանդորայի փաստաթղթեր։ Ահա այսպես է հետաքննող լրագրողների միջազգային կոնսորցիումն անվանել օֆշորային տարբեր գոտիների արտահոսած փաստաթղթերի նոր փաթեթը։ 650 լրագրողներ կոնսորցիումի ղեկավարությամբ ուսումնասիրել են միլիոնավոր ֆայլեր։ Դրանք ներառում են տեղեկություններ 90 երկրների, 300-ից ավելի բարձրաստիճան պաշտոնյաների եւ քաղաքական գործիչների, այդ թվում ներկա եւ նախկին 35 ղեկավարների, գաղտնի գործարքների եւ ակտիվների վերաբերյալ։ Դոսիեում հիշատակվում են նաեւ 100-ից ավելի միլիարդատերեր, այդ թվում շոու-բիզնեսի աստղեր գործարարներ։ Առաջին անգամ չէ, որ օֆշորային ընկերությունների ֆինանսական փաստաթղթերը հասանելի են դառնում հանրությանը։ Վերջին 7-8 տարիների ընթացքում հանրային տիրույթում են հայտնվել նաեւ օֆշորային դոսիեն բանակ կամ փաստաթղթերը, դրախտային փաստաթղթերը։ Սակայն մյուս փաթեթների համեմատությամբ Պանդորայի փաստաթղթերն ամենածավալունն են, ընդգրկելով 14 օֆշորային ընկերությունների տրամադրած գրեթե 12 միլիոն ֆայլ, 2.94 տերաբայտ ծավալով։ Փաստաթղթերն արտահոսել են այնպիսի ընկերություններից, որոնք աշխատում են մասնավորապես Բրիտանական Վիրջինիան կղզիներում, Կիպրոսում, Պանամայում, Բելիզում, Սինգապուրում, Արաբական Միացյալ Էմիրություններում եւ Շվեյցարիայում։ Պանդորայի փաստաթղթերում ընդգրկված անուններից մի քանիսն արդեն հայտնվել էին կոռուպցիայի, փողերի
լվացման հարկերից խուսափելու հետ կապված սկանդալներում։ Նոր դոսիեի գլխավոր բացահայտումներից մեկը օֆշորային սխեմաների միջոցով Մեծ Բրիտանիայում անշարժ գույքի ձեռքբերման մասշտաբներն են։ Այդ առնչությամբ BBC-ն բերում է Ադրբեջանի նախագահի ընտանիքի օրինակը։ Օրինակներից մեկն է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ նրա ընտանիքը։ Նրանց մեղադրում են սեփական երկիրը թալանելու մեջ։ Պանդուրայի փաստաթղթերի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ Ալիևները եւ նրանց մերձավորները գաղտնի կերպով ներգրավված են Մեծ Բրիտանիայում ավելի քան 400 միլիոն ֆունտ ստերլինգի անշարժ գույքի գործարքներում։ Պանդորայի փաստաթղթերում կան վկայություններ, որ Ալիևների ընտանիքը Մեծ Բրիտանիայում ձեռք է բերել անշարժ գույքի 17 օբյեկտ, այդ թվում 33 միլիոն ֆունտ ստերլինգ արժողության բիզնես կենտրոն Լոնդոնում Իլհամ Ալիևի որդու Հեյդարի անունով։ Ալիևների գործարքներից մի քանիսն ըստ BBC-ի բավական ամոթալի են բրիտանական իշխանությունների համար։ Օրինակ Ալիևների ընտանիքն ավելի քան 30 միլիոն ֆունտ ստերլինգ եկամուտ է ստացել իր լոնդոնյան շենքերից մեկը վաճառելով Crown Estate-ին։ Վերջինս իրենից ներկայացնում է տասնյակ միլիարդավոր ֆունտ ստերլինգ արժողությամբ անշարժ գույք եւ հողատարածք, որը պատկանում է Թագուհուն, սակայն օգտագործվում է հանուն ժողովրդի շահերի։ Պարբերականը միևնույն ժամանակ ընդգծում է, որ գործարքներից շատերում անօրինական ոչինչ չկա, սակայն ըստ փորձագետների գործարքների մասշտաբները ցույց են տալիս, թե օֆշորային ընկերություններն ինչ հնարավորություններ կարող են առաջարկել մարդկանց փողերը լվանալու եւ հարկերից խուսափելու համար։ Բերելով Ալիևների օրինակը, BBC-ի լրագրողները գրում են, որ Մեծ Բրիտանիայի իշխանությունները չեն պայքարում բրիտանական անշարժ գույքը փողերի լվացման համար օգտագործելու դեմ։ Բրիտանիայի կառավարությունը հավաստիացրել է, որ կպայքարի փողերի լվացման դեմ օրենքների խստացման միջոցով և կկազմի անշարժ գույքի օֆշորային սեփականատերերի գրանցամատյան հենց դրա համար ժամանակ գտնի։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Եվ Նոբելյան մրցանակ հայազգի գիտնականին այդ մրցանակը ստացել է ամերիկահայ Արտեմ Պատապուտյանը ֆիզիոլոգիայի և բժշկության ոլորտում ներդրման համար։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։